Hanun hor, ye vort vo, ye fok fun serpo, amen. Es mikani ankam ameng tsanotanum enk mi nor mtatsogutsyan het, arants vori mer kristoniakan kyanke datark puch yev anptraber piti lini. Es nor mtatsogutyunn ayn e vor մեր մարդկային միտքը երբեմն արգելակում է Աստծո կամքը իմանալը, խանգարում է մեզ Աստծուն մոտենալ եւ չի կարողանում Աստծո կամքը գործադրել երկրի վրա։ Սրանք շատ կարեւոր բաներ են։ Երբեմն մենք նոր կտակարանում տեսնում ենք առաքյալներն էլ ճիշտ բաներ են ուզում անեն, բայց Հիսուսը շատ վատ բարեր էր ասում նրանց։ Օրինակ տրամաբանորեն իրանց Տերը, իրանց Աստվածը ուզում էր մահվան գնար։ Պետրոսն ասում է, չեմ թողի, չի կարելի։ Հիսուսը ինչ է ասում, ասում է, հետիս գնա Սատանա։ Ուրեմն մեր մարդկային միտքը բախվում էր Աստվածային ընկալմանը եւ փուչ էր դառնում։ Այսօր եկեղեցին մեզ շատ հետաքրքիր մի ճամփորդության է կանչում, որտեղ մեզ դարձյալ ցույց է տալի, որ մեր մարդկային մոտեցումները սխալ են, եւ նրանք քայքայում են մեր կյանքը, եւ կարող են ընդհանրապես մեր քրիստոնեական կյանքին վտանգ սպառնալ։ Երբ որ մենք ամեն օր հայրմերը մի քանի անգամ ասում ենք եւ ասում ենք, Տեր Աստված, թող քո կամքը լինի, մեկ էլ կտենաս Աստծո կամքը չենք կատարում։ Տեր Աստված, թող քո կամքը լինի, բայց երբ որ իրագործում ենք, մենք ուրիշ բան ենք անում։ Սա շատ վտանգավոր ճանապարհ է, որը դեպի կործանում է մեզ տանում։ Այսօր մենք այս բաները կտեսնենք։ Այսօր եկեղեցին բոլորդ գիտեք, կարդում ենք Հուկասի 15-րդ գլուխը։ Մենք էլ կարդանք մի քիչ տեղերը փոխած կարդանք, առաջ կարդանք առնարակ որդու վերադարձը։ Մի մարդ երկու որդի ուներ, Հուկաս 15, նրանցից պստիկը հորը ասեց, հայր, քու ստացվածքից ինձ ընկնելու բաժինը տուր, նա էլ բաժանեց նրանց իր ունեցածը, շատ օրեր չանցած պստիկ որդին բոլոր բաները հավաքեց, հեռու երկիր գնաց, և այնտեղ անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց։ Անառակություն բառը անբարո կյանքի մասին չի։ Անառակությունը նշանակում է, որ շատ վատ բաներ էին անում, անզեղչ, անիմաստ մի հատ կյանք էին ապրում։ Դրա մեջ կա անառակությունը, տարբեր տեսական սեռական ոտնձգությունները, բայց անառակությունը հիմնական նշանակում էր անբարո մի կյանք էին ապրում, որի մեջ մտնում է անտեղի վատնումները, այսօր որ ժողովուրդը ասում է, գումար էին խաղում եւ այլն։ Իր ունեցածը փչացրեց։ Հրեական օրենքներով սա շատ վատ մի բան էր։ Այստեղ են ոնց որ հորն ասի, գիտես, հեր ջան, դու իմ հերն ես, բայց ես հավես չունեմ, սպասեմ դու մեռես, որ ես ժառանգություն ստանամ։ Տուր քու ունեցածը, ես ուզում եմ քեզանից հեռու ապրեմ։ Շատ հետաքրքիր է, ինչ էր մտածում այս մարդը։ Մենք այսօր այս մեղքը շատ ենք գործում։ Մենք մտածում ենք, այս մաման ու պապան փող ծախսելը չգիտեն, բայց ես գիտեք ինչ խելացի եմ, ես հանճարեղ ու տաղանդավոր եմ եւ այլն։ Սա մարդկային մտածողությունը, բայց հրեական Աստծո տված օրենքով ստե մի մեծ պղծություն էլ կար։ Այստեղ են հորն ասում, ա գիտես, իմ ջահելությունն անցնում է, չեմ կարա սպասեմ դու մեռնես, հետո այդ ունեցածը տնորինեմ, ես հիմա ուզում եմ կյանքը վայելեմ։ Սա հստակ
Es gitsa, es geta takavorum er estegh. Hinuchtum kam astutsu tvats orenkum avak vortin yerku bajiner stana. Ուրեմն հայրը պետք է 3 բաժնի աներ եւ 2-ը տար մեծ տղային, 1-ը այդ մյուսին։ Ինչ էր մտածողության հենքը։ Մտածողության հենքը այն էր, որ այսօր մեր ժողովրդի մեջ այս մշակույթը շատ կա։ Ջահելները մտածում են, իրանք շատ խելք ունեն, իրանք շատ հասկացողություն ունեն, որովհետեւ իրանք հերրախոսի մեջ լիքը նկարներ կա եւ այլն։ Սա կարա շատ վթարային հետևանքներ ունենա մարդու կյանքի մեջ։ Սա շատ հետաքրքիր բան է ասում։ Մի հերու երկիր գնաց ու այնտեղ անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց։ Ուրեմն այս մարդը չել նայեմ հերը ինչ է մտածում, խորհուրդ էլ չի հարցնում, կոշտ ու կոպիտ վարվում է հոր հետ, բայց Աստված ինչ էր պահանջում մարդուց։ Աստված ասում էր քո ծնողներին հնազանդ տեղի, որ երկրի վրա կյանքդ նորմալ ու երկար լինի։ Չորրորդ պատվիրանն էր։ Ծնողներին հնազանդվելը շատ կարևոր պատվիրան էր։ Ինչի համար։ Որտեվ ծնողները որոշակի փորձառություն ունեին, եւ այդ փորձառությամբ կարող էին իրենց երեխեքին պահել։ Իհարկե, եթե նրանք Աստծո վախը ունենային։ Ուրեմն այս մարդը փչացրեց իր ունեցածը։ Երբ ունեցածը ավարտեց, վերջացրեց, այդ երկրի վրա մեջ սաստիկ սով եղավ ու ինքը չկավոր դարձավ։ Ես անցումային շրջանում, երբ որ սովետը պիտի փլվեր, հետաքրքիր է, գիտեք ինչ է, սա աշխարհը գիտեր, որ սովետը փլվելու է, բացի սովետի մարդկանցից։ Ես այդ ժամանակ ահագին մեծ գումարներ էի ստանում աշխատանքի տեղը, եւ ուզեցինք մի բան առնենք, որ այդ փողը չկորի։ Գնացինք խանութ, ու շիվան չկարացանք առնել։ Չեք պատկերացնի, այսինքն լավ էլ պատկերացնում եք, անիմաստ մի հատ երկիր։ Եվ դժբախտությունը այդ մեր անիմաստ երկրի մեջ չի, դժբախտությունը մեր մեջ է, որ այսօր էլ մտածում ենք այդ ձևի անիմաստ, անտրամաբանական, անտնտեսվար մենք կարող ենք ապրել ու երկիր սարքենք, սա է դժբախտությունը։ Եվ այդ երկրի մեջ սով եղավ, այս սովը չի գրած ինչ ձևի սով էր, բայց գրած է, որ սով եղավ։ Ուստի գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ մտավ աշխատելու, նա էլ իր ագարակը ուղարկեց խոզեր արածելու համար։ Այս տղեն ով է, իր հոր տղեն է, սրա ինչ սերունդ են սրանք, սրանք երկնային քանան, երկնային հացը ուտող, մանանան ուտող սերունդ են։ Այսօր ինչ անում, իր երկրի մեջ ինչը որ անպատվիզ էր, խոսպահել է, ինքը գնում այդ գործն է անում։ Շատ հետաքրքիր է հաջորդ մտքերը։ Այնտեղ փափագում էր խոզերի կերած եղջուրեն իր փորը լցնել, բայց մեկը չէր տալիս նրան։ Ուրեմն իրա պապերը տկլոր, ստրուկ, աղքատ, բայց Աստված սրանց տեր կանգնեց, Եգիպտոսի երկրից հանեց, տարավ անապատ, և սրանք երկնքից իշտող մանանան էին ուտում։ Հլը տեսեք ես մարդը ինչ ա ուզում ուտի, այդ տղա այդ ինչ ես ուզում ուտես, ասում ա ես շատ եմ սիրում խոզերի կերակուրը, բայց ոչ ոք չէր թողում ուտի։ Հլը տես ուրա մարդը ինչից ուրա գնացել, ինչ տեղից ինչ տեղա մեկնել, մտածողության ինչ իր հանճարն ու տաղանդը, իր մշակույթը, որ այդտեղ ապրում էր, որ ես հորիցս խելացի եմ, հորիցս իմաստուն եմ, և հորիցս ճարպիկ եմ, կարամ ինձ նոր մի կյանք սարքեմ,
իրան կործանեց։ Բայց մեկը չեր տալիս նրան։ Միգուցե մի օր գաղտնի ուզել այդ կաղինը, ինչ է, չգիտեմ, այդ խոզիկերը վերցնի ուտի, ձեռին խփել են, ասեն չուտես։ Սա, ասում է, ինքն իրեն հավաքեց։ Ձեր, չգիտեմ, ձեր կյանքը ոնց է եղել, իմ կյանքում ասես բան եղել է։ Երբ որ ես մտածում էի, ոչ մի բանս ճիշտ չի, ես ընդհանրապես սխալ եմ ապրում, իմ կյանքի բոլոր դրսևորումները սխալ են, եվ ես տղեն շատ վատ վիճակի մեջ հայտնվեց։ Բայց ամբողջ էության մեջ մեծ փոփոխություն առաջացավ, լսի ինչ ասում։ Քանի բանվորներ կան իմ հորստունը, հացով լցված, իսկ ես այստեղ սովամա կորչում եմ։ Ինքը ինչ արեց։ Սա շատ կարևոր քայլ է։ Ինքը օբյեկտիվ իրականությունը, իրողությունը կյանքի սկսեց նայել այնպես, ոնց որ կա։ Ինքը ընդել գիտեր, որ Հերը լիքը ծառաներ ունի, սպասավորներ ունի, ինքը այդ հորտղենը, ինքը մի հատ էլ աղբեր ունի, հա, այս բաները գիտեր, բայց հիմա ուրիշ ձևի է նայում։ Ինքը նայում է, որ այդ մարդիկ, այս Հերը արա, այս ինչ խելոք մարդ էր, նույն Հերն է, լիքը ծառայողներ ունի, երկու տղա ունի, ինքը լկտի նման գնաց է ասել է, փողերը տուր տանեմ, ծախսեմ, դու ծախսել չգիտես, սաղորը էշի նման աշխատում ես, մեզ էլ բանացնում ես։ Ես գիտես, ընդեղ են հեռու տեղերը, ինչքան լավ է։ Ես մի բան ուզում եմ բոլորից հիշեցնեմ, այսօր մենք նույնը, նույն վիճակի մեջ ենք։ Երեք հեռուստացույցով մի հատ բան են, մարդու են ցույց տալի, տարիքով մարդ է, ասում է ինչ ունես, ասում աղքատ եմ, ոչ մի բան չունեմ, ոչ գործ կանեմ, ոչ բան, հա, ասում է, բայց տունը ինչ ունես, ասում է, 10 հատ կով ընդամենը ունեմ, 300 հատ ոչխար, մարդն ասում արա, ասում է, այդքանը դու չես կարա, մենակդ խնամես, 10 հատ կովը կտելը հեշտ բան չի, ուրեմն դու աշխատու, հա, ասում եմ, մի քանի հոգի էլ վարձու եմ, բռնե աշխատացնում եմ։ Ես բերանիցը դուս եկած խոսքով, որ Աստված քեզ դատի, ուր կգնաս։ Սա շատ լուրջ խնդիրներ են, որ շարունակ մենք առաջացնում ենք մեր շրջապատի մեջ։ Ուրեմն այս տղեն ինքն իրեն եկավ, ինքը սկսեց իր շրջապատի իրավիճակը օբյեկտիվ, իրական վիճակը, իրողությունը գնահատել, եվ ես գնահատանքի մեջ ինքը իր պակասությունը տեսավ, ինքը ինչ է որոշում, գնամ իմ հորս մոտ, ինքը տեղ չի գնաց, այդտեղ այդ խոզանոցում ահելը, բայց որոշումը ինչ է, ես գնամ հորս մոտ, գնամ ինչ ասեմ, ասելու բան չունի, Հերը կարա ասի, տղա ջան, հողերների վերցրել ես, քո բաժինը գնացրել ես, դե գնա հաջող։ Բայց ինքը ուրիշ մի որոշում է կայացնում, հլը կարդամ լսեք։ Հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քու առջևդ։ Ինչի է մեղ գործեի երկնքի դեմ։ Որտև երկնքի Աստվածը իրան ասել է, քո ծնողներիդ հնազանդ լինի, եթե ուզում ես կյանքդ ապահով ու հանդարտ լինի ես երկրի վրա, ինքը Աստծո հրամանին դեմ է գնացել, ինքը խապնվել է մարդկանց տարբեր գուշակություններին, մարդկանց տարբեր ծրագրերին, ընդեղ, որտեղ ես չկամ, գիտեք ինչ լավ է, շատ լավ է, իհարկե, դու ընդ չես, հենց դու գնաս ընդեղ, քո բոլոր բարդությունները, դժվարությունները, անհամաձայնությունները քո հետ են գնալու, ու դու նույն դժվարությունների մեջ ընդեղ ես հայտնվելու, բայց իրա որոշումը մի քիչ ուրիշ է, ուրեմն
Es neghutyunə djvarutyunə ira mot arachatsrets zghjum. Ճիշտ ապաշխարության առաջի քայլը զղջումն է։ Ես դեռ շատ կյանքը ինձ այդ մուրճով գլխից խփեց ուժեղ մի քանի անգամ, մի քանի տեղից գլուխս ծակվեց եւ այլն։ Մարդիկ ինձ ասում էին, գիտես, դու սխալ ես ապրում։ Ասում եմ, ի՞նչ անեմ, ասում են մի ոտիդ վրա կայնի, սովորի կայնել։ Վերջ մի ոտը սպարցաստում են, մի ոտի վրա կայնում է։ Այդ մարդուն ասի, էլ ի՞նչ անեմ, ասեց հիմա էլ այն մյուս ոտիդ վրա կայնի։ Այն մյուս, չեք լսե՞ տենց, յոգա մոգա էլի։ Ասի, այն մյուս ոտիս վրա էլ եմ կայնում, կես ժամ կարում եմ կանգնեմ, հիմա ի՞նչ անեմ, վայ, ասեց, ապրես, հիմա գլխիդ վրա կանգնի։ Գլխից վրա սկսի կանգնել, գլխիցավ երբեք չեմ ունեցել, որ սկայնում է, տեսակ կյանքը շփոխվեց։ Ես էլի նույն դժգոհ մարդն էի, էլի նույն դժվարությունների մեջ էի, այստեղ է զղջած իր արածը, ես հերս գալի տենում էր, աջ ոտիս վրա եմ կանգնել, քիչ հետո գալիս էր տենում էր, ձախ ոտիս վրա, նայում էր, խղճում էր էլի, չգիտեր ինչ ասեր։ Վերջը, այս զղջումը մարդկանց առաջի քայլն է, որ պիտի անեն։ Առաջի քայլն է այն նյութի համար, որը մենք անվանում ենք ապաշխարություն։ Զղջումը առաջի քայլն է, բայց միակ քայլը չի, սա շատ հետաքրքիր բան է ասում։ Ինքը դարձյալ գնահատում է իրենց մեջ եղած իրողությունը։ Ասում է, ես ինչ եմ անում, հորստունը գիտես ինչ կա, շատ ծառաներ ունեի, այդ տղա, բայց հերդ այդքան ծառա ուներ, դու հիմա ծառա ես աշխատում։ Սա որոշում կայացրեց, գնամ հորս մոտ, գնամ ու ինչ ասեմ, գիտեք ինչ ասեմ, գնամ հորը ասեմ, որ Հայրիկ ջան, ես արժանի չեմ քո զավակը կոչվելու, ինձ քո ծառայողներից մեկի նման պահի, համարի, ընդունի, թող ես քո մոտ աշխատեմ, ոչ թե այդ մարդկանց մոտ, դու նենց մարդ ես եղել, քո պապերը երկնքի մանանան ընկերը, այսօր ես խոզի կերացնեմ ու զմուտեմ ու չեմ ճարում։ Ես որ փոքր է, պատմել եմ ձեզ, կարծեմ, բայց մեր ամբողջ շենքը բան, կոտեմ էինք ուտում սաղս, չիմամ, դու փոքր ժանակ կոտեմ կերել եք, թե չէ, հետև որ այդ մարդու մարմինը գիրքը թարգմանեցինք, տեսանք արյունը կենթանի պահող, ամենաուժեղ կերակուրն է, ասոր մարդկանց գնասա, կոտեմ ուտում եք, կասեսի ծնորվելը, կոտեմ ինչ ա ուտենք, այսինքն մարդկային մշակույթը մեզ տանում է մի տեղ, որտեղ մենք ավանդությունը կամ մաքուր ավանդությունը մի կողմ դնենք և սկսենք հիվանդանալ։ Այո, ու ելավ ու հորը գնաց, սա կոչվում է դարձ, սա ապաշխարությունը չի, ինքը որոշում կայացրեց եղած իրավիճակների համեմատ, օբյեկտիվ իրականությունների, ռեալ իրողությունների համեմատ որոշում կայացրեց և այդ որոշումը սկսեց գործադրել։ Ես այսօր սիրելի եղբայրներ և քույրեր, այս գեղեցիկ օրը ուզում եմ ձեզ դիմեմ ու ասեմ, ինչքան ժամանակ ես ու դու որոշումներ ենք կայացրել, փոխանակ իրագործենք մենք, նահանջել ենք ու մեր որոշումները չենք կայացրել։ Ես Չուկոտկայում եմ ծառայ, ուրեմը այդ պապիրոսի տուփի մեջ 20-30-ը չեմ հիշում, այս ծխախով շատ թանկ մեծ գումարներ էինք ստանում, անիմաստ մեծ գումարներ, և ամենաթանկ ծխախոտն էինք առնում, ծխախոտը, որ ծխում էինք, վատ էի կրնում,
Ամեն ծխախոտի վրա երկու անգամ թարգում ենք ծխելը։ Էլ չեմ ծխի, արա այսի հիմարություն, արա ապուշություն, չէ՞, ուղղը աշխատցրա։ Ես ինձ ասում էի, հանգցնում էի, հետո էլի վառում ու ծխում։ Այսինքն որոշում կայացնում էի, հա, բայց այդ որոշումը չէի իրագործում։ Սա կոչվում է դարձ։ Զղջումից հետո այս մարդը հանճարեղ մի քայլ անում, վերակենում ու քայլոլով գնում է իր որոշումը իրագործելու։ Տերը մեր Աստծո հոգիով ավետարանի համապատասխան կայացրած որոշումները իրագործելու շնորհք եւ ողորմություն անի բոլորիս, ամեն։ Մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը նրան տեսավ, գութը շարժեց, վազելով նրա պարանոցի վրա ընկավ ու համբուրեց նրան։ Ես տենց այս տեղը չեմ կարում կարդեմ, շատ է վրես ասում։ Ես հերս ասեց այդ տղա, քյալնագյուս տղա ես էլի, տենց բաներ մի արա, ուր ես գնում բանակ։ Ես չէ, պատի գնում բան, գնացել եմ Խաբարովսկ։ Ես հրամանատարը նայեց աչքերիս, Զաքարյան Համլետ, այո ասում եմ, ասեց քեզ էս կող կնենք ուղարկում, 2.5 մետր հեռու, բայց քարտեզով, որը բարձացա ես քարտեզը պատկնա ես ասեց պատին, դիսա ինչ են Սիբիր, Չուկոտկա են ուղարկում, ասեց դից 2.5 մետր է հեռու, բայց քարտեզի վրա 2.5, միս քարտեզեր էլի, վերջը, հենց ախմախ-ախմախ բաներ արի, ապրի բան, հիմա հետ եմ գալի, առաջ սենց ինչ-որ դարպասներ էին ճաղերով, այդ սպասողները ընդեղ էին, ինքնաթիռից որիշտում էին, քեզ տեսնում էին, բայց իրավունք չունեին մոտենան, ես դնդեից էլ ինչ իմանաս, ինչով ես գալի, ես հյուսիսային ճանապարհով հետ եկա, ուրեմն ահագին դժվար էր, 4-5 տեղ, այդ Սիբիրի քաղաքները չգիտեք, լավա որ չգիտեք, այդ տիքսի միքսի, չէ, ասում, խաղ, ամառա սաղ սառուց, սառուցում, բան, եկել ենք Մոսկվա, վերջը, եկա Երևան, իջել եմ, ինքնաթիռից իջել ենք, դեռ մեմ հերսը դե կանգնացի, ես բաները չէի հասկանում, ուրեմն այս տղեն, որ հետա դառնալու ցեղը, Աստծո հոգին սրա հորմոտ ներգործելը։ Ես այդ բանը մարդիկ սենց գնում են, ես հետ դառա ճաղերի հետ, այեր, այստեղ ինչ ես անում, ասեց քեզ եմ սպասում։ Դե մի քիչ պատմությունը կարճ ասեմ, ես հերս կարարն ենց աներ, ես չգնամ, ես բանը կանչեց ինձ, վայն կամատը ասեց, տղա ջան, ամոթ չի, դու բանակ գնաս, հերդ մեծ, մերդ մեծ, ուր ես գնում, ես գնացի տեղակալին ասի, ես ինչ ալը թարգմանի, ինչ ասում, գիտես, մեզ քան փոխտուր չենք տանի, սաղս լեզու խոսել գինենք, և ես մարդում ընեց լավ եմ հասկանում սրա զարմանքը, սմա հերը հեռվից տեսավ, հեսա ես հոր մասին կսովորենք, սի եկավ ես տղուն գրկեց, հոր գութը շարժվեց, վազելով նրա պարանոցի վրա ընկավ, համբուրեց նրան, որդին էլ ասեց, հայր, մեղանչեցի երկնքի դեմք ու առջև, և այլևս արժանի չեմ քո որդին ասվելու, բայց հայրը ասեց իր ծառաներին, չի ասում է, եկել եմ, որ որդի չլնեմ, եկել եմ, որ ստրուկ աշխատեմ, ծառա աշխատեմ, սպասավոր աշխատեմ, չի հասցնում, հերը գրկում ասերան, ասմա են թանգարժեք են առաջվա պատմուճանը շորը, որ պաշտոնը նշանակը բերեք ու հակցրեք, և այլն, դու հեջ մտածել ես, թե Աստված քեզ ինչերը հակցրե, ես որ մտացում եմ լացս գալիս, այմա որ մի քիչ բիձայացել եմ, ավել եմ լացում, համարդ ասում եմ, ես պետ բարադի տղա է, անիմաս տղա, խելքս, միտքս, մաթեմատիկային, ֆիզիկային տվացա, ախմախ, ախմար իմ ալար ապրում էի,
Աստված իսկ կանչեց ասեց. Տղա ջան, հերիքա հիմար բաներով զբաղվես, ես քեզ ձրի մեղքերդ ներում եմ, քեզ զավակս եմ համարում. Բայց մի բան արեց Աստված, կյանքումս չեմ մոռանա, պաչեց ինձ. Աստված սաղիս պաչում է, համբուրում է. Ես տղուն շոր տվեց, կոշիկ տվեց, ես տվեց, են տվեց. Չգիտեմ, մեդալյոն տվելա, թե չէ, մատանիա տվեց շատ թանկ. Հաստատ ես իմ մատանուշ չէր էլի, շատ թանկ մատանիա տվեց. Այդ սաղ կարա կորցնի, պատմուճանը կկեղտոտվի, կոշիկները կմաշվի, մատանին կկործնի, կարող էլի, բայց այդ համբուրը իրանից ոչ ոք չի կարա վերցնի. Ըստ էլ մի հատ տարօրինակ բան է կատարվում. Հանեցեք առաջին պատմությանը, հակցրեք նրան, մատանի դրեք նրա ձեռքը, կոշիկներ նրա ոտքերին, պարարտ եզը բերեք, մորթենք, ուտենք, խմենք, ուրախ լինենք, որովհետև իմ այս որդին մեռած էր ու կենթանացավ, կորած էր ու գտնվեց։ Ես ուզում եմ այս բառերը մեկ միած հիշենք, իմ այս տղեն ասմա հայրը մեռած էր, կենթանացավ, կորած էր ու գտնվեց։ Մայս ես միած բան ասեմ, կարևոր բան, ինչ եք կարծում, եթե ես որդին նույն առաջվա բաները աներ, էլի կորելու էր հոր համար, էլի մեռած էր ընելու հոր համար, չէ՞, ու ես ու դու, ես ապաշխարության օրերին պիտի զղջանք մեր արածների համար, մեր մեղքերը անկեղծ օրեն Աստծուն խոստովանենք, և կարողանանք Աստծո զավակներ լինելու մեր իշխանությունը վերականգնենք, հենց-նենց բան չի լինում, սա այս անառակ որդու կարևոր դասերից մեկն է, հիմա, նրա մեծ որդին ագրակներ, երբ եկավ տանը մոտեցավ նվագարանների, չեմ ան, դու գյուղերում գիտեք ոնց են ես մորդը ուրախանալու, նվագողները ենք անչում, փող են, տալի դրանք նվագում էին, իրանք մորդում էին, այդ եզան ոտներն էին կապում, գլուխն էին կապում, բռնում կտրում էին, արուններ դուրս գալի, քերթում, մերթում, այդ սաղ արարողությունը պարերով ու երկերով էին անում։ Մայս տղեն ագարակներ, երբ եկավ տանը մոտեցավ, նվագարանների պարերի ձայնը լսեց, ծառաներից մեկը իրեն կանչելով ասեց, այս ինչ է, ուրեմն այս մեծ տղենը, նույն այս տղուց վերան մեկն է, արա բա հորը տանը մեջ բան է կատարվում, դու գնում ծառաներին ես հարցնում, ես չէի ուզի, որ մեր հոր տան մեջ բաները կատարվեն, և մենք ուրիշներից իմանանք, ծառաներից իմանանք, սա շատ լավ վատ բան է, գեշ բան է, տգեղ բան է, և ծառաները սրանց ինչ են ասում, նայ, եղբայրդ եկավ, հայրդ պարարտ զվարակը մորթեց, որովհետև ողջ առողջ ձեռք ձգեց նրան, իսկ ինքը բարկացավ, չէր ուզում ներս մտնել, ուստի իր հայրը դուրս եկավ, աղաչում էր նրան, նա պատասխան տալով ասեց հորը, ահա այս չափ տարեք քեզ հետ եմ ծառայում, բնավ քո խոսքից դուրս չելա, ինձ մի ուլ էլ չտվեցիր, որ իմ բարեկամներիս հետ ուրախություն անեի, բայց երբ եկավ այդ քո որդին, որ քո ստացվածքը բոզերի հետ կերավ, նրա համար մորթեցիր պարարտ եզը, հայրը նրան ասեց, տնաշեն, ես ինչ մարդ ես, ես ինչ ես խոսում, ես ես մի հատ ուրիշ տեսանկյուն էլ եմ ուզում պատմեմ, այդ ժամանակ այդ տղեն, այդ որ եկել էր, լսում այդ խոսակցությունը ինչ ասում, ասում ես քեզ լավ հասկանում եմ, ես էլ էի քո նման, ինքը շատ լավ հասկանում է մեծ աղբորը, ինքն էլ նրա նման է եղել, ամենքս, որ Աստծո մոտենում ենք, պիտի դարձ ու ապաշխարություն ապրենք, մենք պետք է խոր զղջումով Աստծոն մոտենանք, հայրը ինչ ասում, որդյակ դու միշտ ինձ հետ ես, իմ բոլոր ունեցածած քոնն է, տենումա չի հասկանում,
Ասմես ինչ ունեմ քոնն այդ տղա չես իմացե չգիտի Ես որ դարձեմ եկի 76 թվիներ այդ սախ ադամանդից են խոսում դες ով է դա գիտեք սախ ժորթը ադամանդի տեսակներից էր խոսում այդ ժամանակ աստղագետները մի հատ ադամ բան արին մի հատ աստ բան ասուպ որ գալիս է էլի թափառող մոլորակ քթան 1 կիլոմետր շարավիղ ուներ ամբողջ ադամանդ էր մի հատ քար Աստված ասեց, այ ախմախներ, այդ քարերի վրա վիճում եք իրար եք սպանում։ Գիտեք, այդ Բրեժնև, Մրեժնև, նրանց սա երեխեքը քար էին ավակում, չէ՞։ Ադամանդ էին ավակում։ Ասեց, հլը մի հատ էս երկնքի էս քարին նայեք։ Էսի ադամանդը, դուք սա աշխարհը ծախեք դրա, կեսը, կեսը, 1000-րդ մասը չեք կարող առնել։ Մեր բոլոր մտածմունքները, նախանձները, մեր ցանկությունները Աստծո առջև փուչ եւ դատարկ են։ Այստեղ ուզում եմ մի հատ կանգնենք։ Մենք ապաշխարելու համար պիտի զղջանք։ Պետք է դարձ ունենանք։ Ապաշխարելու համար մենք պետք է Տուգանք վճարեք, նա ինչ ասում, ես արժանի չեմ զավակրնելու, ինձ ծառայի նման ընդունեսի, իր ամբողջ իրավասություններից հրաժարվելու մի տոնա, բայց Աստծո տեսանկյունը ոնց է այս դարձի վերաբերյալ, շատ հետաքրքիրը, կարդամ լսեք, Ձեզնից ով է այն մարդը, եթե 100 ոչխար ունենա, նրանցից մեկը կորցնի, 99-ը չի ձգի անապատի մեջ ու այն կորցվածի ետևին գնա, մինչև գտնի, երբ գտնի ուրախանալով իր ուսերի վրա կդնի այն, եւ տունը գալով կկանչի բարեկամներին, դրացիներին, նրանց ասի, ուրախ եղեք ինձ հետ, որովհետև իմ կորցրած ոչխարին գտա, ուրեմն ես հասկացանք, Հավատացյալը մարդը պիտի դարձ ապրի, պետք է զղջում ունենա, պետք է անկեղծ սրտով դարձ անի, որոշում կայացնի գնահոր մոտ։ Եվ այս ամբողջ տեսարանը պատկերվում է լրիվ ուրիշ մի ձևով։ Աստված ողորմած է, Աստված մեր փրկիչն է։ Այս ամբողջ դարձը Հիսուսը պատմում է որ այս Աստվածը անում։ Եվ Աստված այս մարդուն դնում է իր ուսերին, բերում հանձնում է եկեղեցուն։ Դու հեչ մտածել ես սրա մասին։ Մեր մարդկային մտածողությունն է, որ Աստվածային տեսանկյունը հայտնում ենք, ասում ենք, ուրեմն մեր բարեկամներին Աստված չի ուզում բերի, թող գնա շալակի բերի, ոչ, նրանք պետք է զղջան, դարձիկան, տուգանքները վճարելու հոժարեն, որպեսի կարողանան Աստծո ժողովրդի մի մասը դառնան։ Հաջորդը ես ուզում եմ մի հատ ուրիշ տեսանկյուն էլ մանգանք։ Ով է այն կինը, որ 10 դրամ ունենա, դրամը կորցնի, ճրակը չի վառի, ուտանը մեջ ավել զարկի, զգուշությամբ փնտրի, մինչև գտնի։ Ես կինը մի քանի բաներ նայեցի, շատ չեմ նայել, բայց մեծ մասը գտնում են, որ եկեղեցու մի խորհուրդն ունի, օրինակ։ Օրինակ մեր երեխեքը փոքր էին, մենք մկրտել ենք, հանձնել ենք Հիսուսին, ուր են հիմա։ Մի մասը եկեղեցի են եկել, հա, մի մասը փախել են, աղոտք չեն անում, դրա համար մենք մարդկանց ասում են, ասմենք, ուր են ձեր երեխեքը, հաստորեն ես կինը եկեղեցու խորուրդն ունի, ուր են մեր երեխեքը, մենք նրանց հետ աղոտ կարել ենք, փոքր ժամանակ կարել ենք, հենց մեծացել են, թողենք լենք ինքնահոսի, ինչի, ով է քեզ թողը, ինչի էր մկրտում այդ երեխեքին, այսինքն մենք դրական մոտեցում չունենք ես, եկեղեցուն նվիրելու մեր երեխեքի ես գործը ծրագիրը մենք կիսատ ենք թողնում։
Հիմա մի հատ ուրիշ բան եմ ասեմ։ Օրինակ էս մեր բալիկները կամ մնացած մարդիկ, որ մենք ասեցինք, մկրտվի բան, լավ կլնես բան, մկրտվես լավ եղավ, ուր է այդ մարդը։ Ով պետք է ասի, այդ դժոխքի ճամփեն խես բռնե, գնա եկեղեցի, քեզ փրկող, քեզ ներող, քեզ բժշկող Հիսուսի փեշերը բաց մի թող։ Մենք մի մասը ասում ենք, մի մասը չենք ասում։ Ոնց գտավ այս կինը կորցրած դրամը։ Ինքը հանճարեղ բաներ արեց։ Ուրեմն եկեղեցին բաներ անում, որ մենք երբեմն չենք գլխին գնամ։ Եկեղեցին այս կինը ճրակ վառեց։ Եկեղեցին երբեմն լուսավորվելու կարիք ունի, որպեսզի իր կորցրած երեխեքին կարողանա հավաքել։ Օրինակ այսօր շատերը հաղորդություն են ստանում, բայց մեր սրտին մի բան դարդ է, այդ հաղորդություն ստացողներից քանի հոգի գիտեն, որ իրանք գնված են Քրիստոսի արյունով։ Առանց այդ բանը իմանալու եկեղեցին չի մկրտում ես։ Մենք նախ պիտի իմանանք, որ մենք գնված ենք Քրիստոսի արյունով, հա, հետո գնանք մկրտվենք։ Ուրեմն սրանք կարևոր հարցեր են։ Սրանք քրիստոնյաները պիտի քննարկեն, պիտի դնեն, ստուգեն, հետո սրանց այս հարցերը պիտի ամբողջացնեն ու կատարյալի գան, այսինքն Քրիստոսին։ Ես դպրոցում սովորում էի, մի հատ գծագրության դասատու եկավ, ասեց, ձեր մատ գծագրության դասատու էր, ասեց, մի հատ ձեր մատիտները ցույց տվեք, վերջը ցույց տվեցինք, ասեց, սխալ եք սրել, ասի, ինչ կապ ունի մատիտ սրելը գծագրության հետ։ Ինքը մի քանի բաներ ասեց, նրբություններ, բան, մեզ սովորացրեց մատիտ սրելը։ Հետո մի հատ նկար նկարեց, այս դիմացից է այդ պատկերը, այս պատկերն էլ ներքևինը վերևից, որն այդ պատկերի աջ կողմի աքսիոնոմետրիկ նկարը։ Ես տեսա, որ այս մատից սրելն էլ կարևոր բան է, ոնց որ միտքը սրի, կարողանաս ճիշտ կողմնորոշվես։ Աստծո տեսանկյունը նայելը մեզ օգնում է, որ աման, այս Համլետը 1976 թվին չլնող բան էր սրա դարձի գալը, այսի Հիսուսն է սրան քթե, իր ուսերով բերելը, խառնել է այս եղբարակցությանը, մենք չենք հավատում։ Ո՞ր են այն մարդիկ, որ ըստեղ դարձեն եկե, օ, փիղ են դարը, ի՞նչ մարդ, սրանք փղերի ճտեր են, ամեն մեկը քանի տոննա, եվ այս ձևի մենք ապրում ենք։ Երբ որ այս մեծ աղբերը մեծ-մեծ խոսեց, այս փոքր աղբերը սենց համ, հա, ասում է, ես քո նման եղել եմ, ես քեզ շատ լավ հասկանում եմ։ Իմ մասին մի հատ բան պատմեմ ու ավարտեմ։ Ես շատ մեծ բեղեր ունեի և անիմաստ երկար մեր քույրիկների չափ մազեր։ Այն վաղ դա ընդունված էր, հիպի-միպի էին ասում, չեմ ամիջ։ Ես երբ որ եկա աղոթատեղը, ասի սրանք ինձ չեն թողի, ստեմ մնամ, ինձ ախմախնուրը եկեք ասեն։ Ես ասի, որ քարոզը վերջացավ, քույրերը գնացին, մնացին եղբայրները, ասի գնամ ես մեր ղեկավարին, ասեմ, էն հետևը մի անկյուն տվեք, ես գամ նստեմ, ոչ մեկին չեմ խանգարի, իմ համար վեր կընգնեմ բան։ Քարոզից հետո ես եղբայրը եկավ, ձեռը սենց դրեց ուսիս, ասես, տղա ջան, որ ուզենաս էլի արի։ Ոս, իշիշ մարդիկ են արա, սրանք սրբեր են, թողում է, որ ես ստեղ գամ էլի։ Աստված մեզ բաները արե, մենք ատեիզ դարձի ենք եկե։ Ես երբ որ դահլիճում էինք հավաքվում, գիտեք, հազարներով էին հավաքվում, ես բաները մերոնք եկան, ասին, ստի մի հատ կնիկ կազմա քո հետ խոսա, ասի, ասա, ինչ եղե, քուրջան, Համլետ եղբայր, Աստված ինձ ասել է կգնաս ստե աղոթքի, բայց ես որոշել եմ չգամ, ինչ ես ասում։ Ասի քուրջան, Աստված քո հետ խոսելը, դու էլ որոշում ես կայացրի, ես ով եմ ինչ ասեմ։
ուզում է իր խղճի անհանգստությունը արդարացնի։ Եվ որ ես անառակ տղեն նայեց իր մեծ եղբորը մեծ-մեծ բաներ խոսելուց, հա, ասեց, ես սրան լավ եմ հասկանում, ես էլ ասեց, տունը մնացած անառակ, տնից փախած անառակ, բայց մի հատ կարևոր բան կա այս բանի մեջ, Աստծո կամքը փնտրելը ու իրագործելը։ Դու հիշ մտածել ես, որ ես ամեն տարի եկեղեցին ես ապաշխարության օրերը դրել է, որ մենք Աստծո կամքը փնտրենք։ Մենք կարողանանք մեր մտայնությունը փոխել և Աստծո մտայնությամբ քայլել ու ընթանալ։ Տերը թող բոլորիս օրհնի, անկեղծ սրտով Քրիստոսի փառքը փնտրող և այդ փառքը գործնականում իրագործող Տերը մեզ զավակներ դարձնի, ամեն։